տեսեք, որ միակ Աստվածային հրամանով և Սուրբ Հայրապետների կանոնով եկել եք Սուրբ եկելեցին հուսարքելու ամուսնության Սուրբ Խոսքը։ Աստված ով ձեզ միավան սիրով պահի, գործելության ազգի և անհրաժեշտ ընդհատված։ Բայց ապա տեսեք, որ աշխարհից վրա պեսպես փորձությունը շատ կան, հիվանդություն, հաղթակություն և հայրենիքություն։ Աստված ով ձեզ բոլոր տեսակի փորձությունը ձեռք պահի, բայց ասորաման այս է, որ դուք երկուսդ մինչև հիմա պետքերության օգնական։ Որ եք եմ տեսա, մինչև հիմա տես ասես այս օգնական։ Եվ ուստրի հարց մինչև հիմա հնազանդես տեսային։ Աստված մեր ծուցա և ծուցա միս ասանեց ինոգ տեսի ծուցա աստված իվ աղորդեն է մինչև աղորդեն։To free me.